Ազգային ժողովի ընտրությունների քաոզարշավով պայմանավորված դադարեցվել էին Տաշիր բարեկորցական հիմնադրամի ծրագրերը, բուն ընտրաշավի ժամանակ եւս հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը ճիշտ չի համարել անդրադառնալ այդ ծրագրերին։ Օրերս պատգամավորի գրասենյակից հայտնեցին, որ ծրագրերը կրկին շարունակվում են։ Առաջին ուղղությունը Վանաձորն էր, հայտարարության մեջ նշվում էր, որ սննդամթերք կհատկացվի Վանաձորի 2 տասնյակ մանկապարտեզներին, 1 օր անց հերթական ծրագիրն իրողություն է։ 20 մանկապարտեզների հարյուրավոր փոքրիկների համար առաքված սննդամթերքը բաշխվեց նույն օրը։ Լինելով տարբեր համայնքներում ունենալով բազմաթիվ հանդիպումներ, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը վերստին արձանագրել է, որ ցավոք ֆինանսական սուղ հնարավորությունները թույլ չեն տալիս նախակրթարանների երեխաների համար ապահովել սննդամթերքի լիարժեք բազմազանություն։ Դրա համար կան օբյեկտիվ, բայց առավել հաճախ սուբյեկտիվ պատճառներ, մասնավորաբար համայնքային բյուջեների ոչ ճիշտ եւ արդյունավետ օգտագործումը, համայնքների ավականիներին բյուջեները լուրջ հսկողության տակ պահելու եւ ծախսերը առավել թափանցիկ դարձնելու կոչից զատ։ Հայտարարության մեջ նշվում էր նաեւ, որ Կարեն Կարապետյանը եւ Տաշիր բարեգործական հիմնադրամը բարբերաբար են աջակցում նախակրթարաններին, այսուհետ եւս շարունակելու են աջակցել։ Պատգամավորի կարծիքով անթույլատրելի է որևէ չարաշահում կամ անփութություն, առավել եւս այն դեպքում, երբ դա կարող է վնասել մեր երեխաների անհոգ մանկությանը։ Երեխաների համար առավել հագեցած եւ բազմազան սնունդ ապահովելու նպատակ ունենալով պատգամավորը տարիներ առաջ է սկիզբ դրել այս նախաձեռնությանը։ Մանկապարտեզների տնօրենները արձանագրում են, որ վերջին աջակցության շնորհիվ ամիսներ շարունակ հնարավոր է եղել լիարժեք սնունդ ապահովել փոքրիկների համար։ Կալորիականությունը բարձր սննդամթերք ենք տալիս։ Նախորդ անգամվա աջակցությունը շուրջ 3-4 ամիս մեր երեխաներին կալորիականությունը, իրենց ստացված օրաբաժինը ավելացավ, այն որ պետությունը պիտի հոգար, ինքը հոգաց նրանց մասին։ Մանկապարտեզների ներկայացուցիչները արձանագրում են նաև, որ Կարեն Կարապետյանը թեև խոստումներ չի տվել, օր առաջ իր ձեռքն է մեկնում, եւս մի քանի ամիս հարյուրավոր փոքրիկների սննդակարգի հագեցումն ու զգալի փոփոխությունը անշուշտ կարևոր է, մանկապարտեզներում դրա նշանակությունը լավ գիտեն։ Երբեք խոստումներ չի տալիս, ավելի շատ կատարում է, քան խոստումներ տալիս, եւ կարելի ասել միակ պատգամավորներից է, որ իր գործը ինքը գիտի շատ լավ եւ կատարում է բարեխղճորեն։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում պարոն Կարապետյանը ոչ մի խոստումներ չի տվել, բայց փաստորեն ընտրություններից անմիջապես հետո մեր կողքին է, մեր փոքրիկներին աջակցում է։ Կարեն Կարապետյանը միշտ եղել է մեր մանուկների կողքին, այսօր էլ բացառություն չէ։ Նորից կանգնած է մեր մանուկների կողքին, մեր կողքին, այդ մեծ մարդուն, այդ բարի մարդուն, այդ լավ մարդուն, որ երբեք ինքը ցույց չտալով այդ ամենը, չխոսելով, չխոստանալով, բայց անթատ մենք զգում ենք նրա ներկայությունը մեր կողքին։ Կրկին անգամ անակնկալ մեր մեծն լորեցի, արդեն իսկ ընտրված պատգամավոր, ժողովրդի սիրելի Կարեն Կարապետյանի կողմից, իր հոգացությունը երեխաներին է։ Նա ու ես համոզված եմ, երբեք մարդու բարերարությունը չի անցնելու, քանի որ ամպագորգոր ոչ մի խոսք չենք լսել իրեն կողմից, ոչ միայն մարդը լրեկած անում է հանում իր հայ ազգին, հանում երեխաներին։ Վերստին արձանագրեմ, որ Լոռու մարզի վարկանիշային ընտրակարգով ամենաբարձր ցուցանիշներով ընտրված պատգամավորը բազմաթիվ հայրենանվեր ծրագրերին զուգահեռ նախակրթարանները համարում է զարգացած կրթական համակարգ ունենալու հիմքը, եւ պատահական չեն այս ուղղությամբ պարված միլիոնավոր դոլարների ներդրումները։ Մոտ օրերս կհայտարարվի նաեւ մարզի այլ տարածաշրջանների նախակրթարանների համար սննդամթերքի հատկացման ծրագիր իրականացնելու մասին։ Սարգիս Ոգորյան, Արենավաքյան, Մոլորակ։